Աբու Լալա Մահարին, հռչակավոր բանաստեղծը Բաղդադի, տասնյակ տարիներ ապրեց խալիֆաների հոյակապ քաղաքում, ապրեց փառքի և վայելքի մեջ, հզորների և մեծատուններից սեղանստեց, գիտունների և իմաստունների հետ վեճի մտավ, սիրեց և փորձեց ընկերներին, եղավ ուրիշ ազգերի հայրենիքներում, տեսավ և դիտեց մարդկանց և օրիքները, և նրա խորաթափած ոգին ճանաչեց մարդուն, ճանաչեց և խորագինատեց մարդուն և նրա օրիքները, և որովհետև չուներ տին և երեխաներ, բոլոր իր հարստությունները բաժանեց աղքատներին, առավ իր ուխտերի փոքրիկ քարավանը պաշարով ու պարենով և մի գիշեր, երբ Բաղդադը քուն էր մտել Տիգրիսի նոճապատ ափերի վրա, գաղտնի հեռացավ քաղաքից։ Եվ քարավանը Աբու Լալայի աղբյուրի նման մեղմ կարկաչելով, քայլում էր հանգիստ նիրհած գիշերով, հնչում զանգերի անուշ ղողանջով, հավասար քայլով չափում էր ճամփան այն քարավանը ոլոր ու մոլոր, և ղողանջները ծորում քաղցրալուր, ողողում էին դաշտերը անդոր, մեղք փափկության մեջ Բաղդադն էր նիրհում, ջեննաթի շքեղ վառ երազներով, Գյուլստաններում բլբուլն էր երգում, գազելներն անուշ սիրո արցունքով, շատրվանները քրքջում էին պայծառ ծիծաղով ադամանդեղեն, բույր ու համբույր էր խնկարկվում չորս կողմ խալիֆաների քյուշքից լուսեղեն, գոհար աստղերի քարավանները թափառում էին երկնի ճամփեքով, և ղողանջում էր ողջ երկինքն անհուն աստղերի շքեղ անշեջ դաշնակով, մեխակի բույրով հովն էր շշնջում, հեքիաթներն հազար ու մի գիշերվա, արմավն ու նոճին անուշ քնի մեջ օրորվում էին ճամփեքի վրա, և քարավանը օրոր ու շորոր զնգում էր առաջ և ետ չէր նայում, անհայտ ուղին էր Աբու Լալային բույր հրաբույրով կանչում, փայփայում, գնա, միշտ գնա իմ քարավանս և քայլիր մինչև օրերիս վերջը, այսպես էր խոսում իր սրտի խորքում Աբու Մահարին մեծ բանաստեղծը, գնա հեռավոր վայրերը թափուր, ազատ սուրբ և կույս զմրուխտյա հեռուն, դեպի արևը սլացիր անդու և սիրտս այրիր արևի սրտում, ախ, մնաք բարյավ չեմ ասում ես ձեզ, իմ հոր գերեզման օրոցք մայրական, իմ հոգին հավերժ խռով է ձեզ հետ, հայրենական հարկ հուշեր մանկական։ Ես շատ սիրեցի իմ ընկերներին և բոլոր մարդկանց մոտիկ ու հեռու, իշ դարձավ խայթով իմ սերը հիմա, թույն ատելությամբ սիրտս է եռում, ատում եմ, ինչ-որ սիրել եմ առաջ, ինչ-որ տեսել եմ մարդկային հոգում, զազիր ու նամիր, համրել եմ հազար, գարշանք ու նողքում, բայց ամենից շատ ատում եմ 1001-րդը կեղծիկը հոգում, որ զարդարում է անմեղ սրբերի լուսապսակով երեսը մարդու, մարդկային լեզու, դու որ երկնային բույրով ու թույրով շղարշով պայծառ, ծածկում ես մարդու
դժոխ կհոգու, ոգել ես արդյոք ճշմարիտ մի բար։ Իմ սեկ քարավան, գնա, մխրճվիր անապատի մեջ, վայրի ու բոցոտ, և իջևանիր այն պղնձացած շեկ ժայռերի տակ, գազանների մոտ, խփեմ վրանս, օծ կարիճների բների գլխին վրանս խփեմ, այնտեղ բյուր անգամ ես ապահով եմ, քան թե մարդկանց մոտ, կեղծ ու ժպտադեմ, քան ընկերի մոտ, ախ, որի կրծքին դնում էի ես գլուխս սիրով, կուրծքը ընկերի, որ շղարշում է անդարձ կորստի անդունդը սոտով, այնքան ժամանակ, որքան արևը կայրե Սինայի սնարները վես, և անապատի դեղին շեղջերը հորձանքներ կտան ալիքների պես, ես չեմ կամենա ողջունել մարդկանց, նրանց սեղանից պատար չեմ կտրի, գազանների մոտ հացի կնստեմ, ողջույնը կառնեմ օրենիների, և գազանները թող ինձ հոշոտեն, վայրագ հողմերը շաչեն ինձ վրա, և այսպես մինչև օրերիս վերջը, քարավանս անդարձ, գնա ու գնա։ Եվ վերջին անգամ Աբու Մահարին ետ դարձավ նայեց նիրհած Բաղդադին, գարշանքով շրջեց ճակատը կնջրոտ և փարվեց ուխտի թավ պարանոցին։ Սիրով գուրգուրեց, ջերմ շրթունքներով համբուրեց ուխտի աչկերը վճիտ, և թարթիչներից նրա կախվեցին անսուս բարձունքի երկու այրող շիտ։ Անուշ մրմունջով, նիրհած դաշտերով մեղմ օրորվում էր ցիկ քարավանը, գնում էր առաջ դեպի անապատ, անհայտ ափերը, կույս հեռաստանը։ Եվ ոլորվում էր այն քարավանը սեգ արմավների շարքերի միջով փոշի էր հանում փոշու քարավան, որ վարում էր լուր խորշակն ու շնչով։ Քայլիր քարավան, ինչ ենք թողել մենք, որ կարոտանքով ցանկանք մեր դարձը, այսպես էր խոսում իրեն սրտի հետ Աբու Մահարի մեծ բանաստեղծը։ Թողել ենք այնտեղ կին, աստվածային, սեր, երջանկություն, անհուն երազանք, քայլիր կանգնի առ, թողել ենք միայն շղթա ու կապանք, կեղծիկ ու պատրանք, և կինն ինչ է որ, խորամանկ խափող, առնախանձ մի սարդ, հավերժն անրամիտ, որ հացտ է սիրում համբույրի մեջ սուտ ու քո գրկի մեջ գրկում ուրիշին, խարխուլ մակույկով հանձնվիր ծովին, քան թե հավատա կնոջ երթումին, նա կավատ վարար, մի չքնաղ դժոխք, նրա բերանով իբլիսն է խոսում, դու երազել ես աստղը հեռավոր հրեշտակաթև Շուշանն սպիտակ, որ քո վերքերին բալասան լինի, ոսկեշող երաս կյանքի ցավի տակ, դու տենչացել ես լույս ափերիդ մեջ քեզ իրեն կանչող աղբյուրի երգին և անմահության ցողն ես երազել և անուշ լացել երկնային կրծքին, բայց սերը կնոջ տոչորված հոգուտ աղջուր է տալիս, որ միս ծարավնաս, հուր տարփանքի մեջ հաղթական կնոջ մարմինը լիզես ու չհագենաս, ոխ կնոջ մարմին, պակշոտ, օծեղեն, դիվական անոտ, դու որ մսեղեն, դառն հաճույքով, արևը հոգու դարձնում ես խավար։ Սրիկա է նա ով հայր է լինում, ով երանավետ ծոցից ոչնչի, գոյության կոչում թշվառ հյուլեին և գլխին վարում գեղենն այս կյանքի։ Իմ հայր իմ դեմ մեղանչեց, սակայն չմեղանչեցի ես ոչ ոքի դեմ, այս իմ կտակը թող գրվի շիրմիս, եթե լուսնի տակ մի խորշպիտ գտնեմ։ Այնքան ժամանակ, որ ծովը պիտի փարե Հեջազի ափերը զմրուխտյա, ես չեմ դառնալ կնոջ մոտ երբեք, ես չեմ կարոտնա թովչանքին նրա, կգկվեմ վայրի տատաս կդժնի և կհամբուրեմ փշերը նրա, գլուխս կդնեմ այրվող ժայռերին և կլամ նրանց ջերմ կրծքի վրա։ Եվ քարավանը մեղմիկ, կարկաչով չափում էր ուղին ոլոր ու մոլոր, դեպի երազում և կապույտ հեռուն հոսում էր առաջ հանգիստ ու անդոր։ Զանգակներն ասես հեկեկում էին և ծորում հատ-հատ հնչուն արցունքներ,
քարավանն ասես լալիս էր անուշ, ինչ որ մահարին սիրել լքել էր։ Եվ զեփյուրների սրինգները մեղմ գեղգեղում էին, շարքիներն անուշ, սիրո վերքերի, վշտոտ կարոտի և երազական թախծանքի քնքուշ։ Եվ Աբուլալան խորհում էր մռայլ, և նրա վիշտը անհունի նման, ինչպես յուղին, որ գալարվում է, ձգվում է անծայր ու չունի վախճան։ Հյուսելով անծիր ճանապարհի հետ, լուր թախծում էր նա ցերեկ ու գիշեր, հայացքը հառած անհայտ աստղերին, հոգու մեջ դառն ու ցավոտ հուշեր։ Եվ ետ չէր նայում նա անցած ճամփեքին, և չէր ափսոսում թողած լքվածին, ողջույն չէր վերցնում, ողջույն չէր տալիս անցնող ու դարձող քարավաններին։ Եվ քարավանը Աբուլալայի աղբյուրի նման մեղմ կարկաչելով հանգիստ միաչափ քայլում էր առաջ, հեզ լուսնյակի շողերի միջով։ Եվ լուսինն ինչպես ջենեթի մատաղ փերի կուրծքը չքնաղ լուսավար մեր տամաչելով պահվում էր ամպում և մեր թրթռում փայլում էր պայծառ։ Նիր էին մտել ծաղկունքը բուրյան, ադամանդներով, շքեղ գինդերով, ծիածանաթև հավքերը իրար, գուրգուրում էին քնքուշ մրմունջով։ Մեխակի բույրով հովն էր շշնջում, հեքիաթներն հազար ու մի գիշերվա, արմավն ու նոճին անուշ քնի մեջ օրորվում էին ճամփեքի վրա։ Հովի զրույցին ունկն դնելով Աբու Մահարին խոսում էր անձայն, աշխարհն էլ ասես մի հեքիաթ լինի, անսկիզբ, անվերջ, հրաշք նյութական։ Եվ ով է հյուսել հեքիաթնես վսեմ, հյուսել աստղերով, բյուր հրաշքներով, և ով է պատմում բյուր ձևերով, անդուր ու անխունջ, այսպես թովչանքով։ Ազգեր են եկել, ազգեր գնացել, և չեն ըմբռնել իմաստը նրա, բանաստեղծներն են հասկացել դուզնինչ, և թոթվում են հնչյուններն անմահ։ Ոչ ոք չի լսել սկիզբը նրա, և չի լսելու վախճանը նրա։ Ամեն հնչյունը դարեր է ապրում, ամեն հնչյունին վերջ սկիզբ չկա։ Բայց ամեն մի նոր ծնվածի համար նորից պատմվում է հեքիաթներ շքեղ, նորից սկսվում ու վերջանում է ամեն մի մարդու կյանքի հետ մեկտեղ։ Կյանքը երազ է, աշխարհը հեքիաթ, ազգեր սերունդներ անցնող քարավան, որ հեքիաթի մեջ վառ երազի հետ չվում է անտես դեպի գերեզման։ Ույր ու գուլ մարդիկ առանց երազի, առանց լսելու հեքիաթն ես վսեմ, իրար կողորտից պատար եք հանում և դարձնում աշխարհն ահավոր ջերնեմ։ Ձեր օրենքները լուծ ու խարազան, և անելք միլցանց խոլական սարդի, և որոնց ժահրով թունավորում եք, երգը բլբուլի, անուր ջգրտի։ Եղկելի մարդիկ փոշի կդառնան ձեր վատ սրտերը, ձեր գործերը չար, և ժամանակի ձեռքը անտարբեր կսրբե կավլե պիղծ հետքերը ձեր, և ունայնաշունչ հողմը կշնչե ձեր ոսկորների քարերի վրա, իսկ վայելելու դուք միշտ ապիկար, երազն այս չքնաղ, հեքիաթն այս ոսկյա։ Գոհար աստղերի քարավանները թափառում էին երկրի ճամփեքով, և ղողանջում էր ողջ երկիրն անհուն աստղերի պայծառ անշեջ զնգոցով։ Եվ արար աշխարհ լցված էր դյութված բյուր նվագներով հավերժ երկնային, և անուրջներում նա վերասլաց լսում էր հոգով վսեմի երգերին։ Գնա քարավան, մեղմ հնչյուններդ հյուսելով երկրի լույս ղողանջի հետ, վիշտ տուր հովին, քայլիր բնության ծոցը մայրական և մի նայր ետ։ Տար ինձ լուսազգեստ օտար մի եզերք, հեռու հեռավոր մենավոր ափեր, սուրբ մենակություն դու իմ օազիս, դու երազների աղբյուր զովավեր։ Լռության երկինք, խոսիր դու ինձ հետ աստղերիդ լեզվով և ամոքիր ինձ, գուրգուրիր հոգիս աշխարից խոցված մարդուց խայթված վիրավոր հոգիս։ Իմ մեջ այրվում է մի անհակ կարոտ, կարեկից մի սիրտ, լացող հավիտյան, և իմ հոգում կա մի չքնաղ երազ, և սուրբ արտասուք, և սեր անսահման։ Ոգիս ազատ է, ես չեմ հանդուրժում իմ վրա իշխող ոչ մի զորության, ոչ օրենք, սահման, ոչ ճակատագիր, ոչ չար ու բարի և ոչ դատաստան։ Իմ գլխի վերև չպետք է լինի ոչ մի հովանի, ոչ մի իրավունք, և իմ կամքից դուրս ամեն ինչ բանտ է, և ստրկացում, և բռնադատում։ Ես կուզեմ լինել անսահման ազատ,
անպարտ, անիշխան եւ այլևս անաստված։ Հոգիս տենչում է միայն մեծ ազատության, անհուն անտարած։ Եվ քարավանը հյուսվում էր առաջ, եւ նրա վերև շողում էին վառ մանքան ժպիտով աստղերը ազատ, այն հավերժափայլ աչքերը գոհար։ Եվ կանչում էին նրան կաթոկին լույս թարթունները ոսկե աստղերի, եւ հոգին լցնում վսեմ ղողանջով երկնի հազար բյուրեղ զանգերի։ Վճիտ գիշերին դյութական ցոլքով փայլում էր ուղին Փիրուզիա հեռվում, եւ քարավանը օրոր ու շորոր քայլում էր անդոր Փիրուզիա հեռում։ Գիշերն ահարկու եւ սև եւ հսկա իջողջիկի պես թևերը փռեց։ Անձիր թևերը իջան ծածկեցին քարավանն ուղին ու դաշտերնանա, եւ հորիզոնից միջև հորիզոն երկինքը լցվեց մռայլ լամպերով։ Չէին շողշողում լուսին ու աստղեր։ Խավարն ասես թե պատած խավարով, եւ հողմերն ահեղ նժույգների պես սանձարցակ վայրի արշավում էին, հորձանքներ տալով եւ հողն ու փոշին այրված դաշտերից խառնում ամպերին, եւ մահասարսուր շարաչում էին եւ աղաղակում հազար ձայներով, ասես վիրավոր գազաններ էին մռնչում ոռնում հողմի բերանով, նեղ ձորերի մեջ գալարվում էին, եւ արմավենու անտառներում կույս հեծեցում էին հողմերը տխուր, ասես թե մի սիրտ լաց լիներ անհույս։ Գնա քարավան, աննկուն քայլիր աշխարհի եզրը, այսպես էր խոսում իր սրտի խորքում Աբու Մահարի, մեծ բանաստեղծը։ Շաչեցեք գլխիս, ամահի հողմեր, դուք մրիկներ պայթեցեք գլխիս, ես բաց ճակատով ձեր դեմն եմ կանգնած, ես վախեցող չեմ, զարկեցեք ճակտիս։ Ես ետ չեմ դառնաժամ քաղաքները, ուր բազմաժխոր կրքերն են եռում, ոստաններն արյան ու մարդը դաժան իր նմաններին է միշտ պատառում։ Իմ անտուն գլուխ, դու տուն չես դառնա, ինքդ մարեցիր երթդ հայրենի, բայց նրանով որ տուն ու տեղ ունի, կապված է շամպես իրեն տան շեմին։ Արշավեք, հողմեք իմ հոր տան վրա, քանդեք, ավիրեք հիմերը նրան, եւ փոշին ցրեք մեծ աշխարհով մեկ, անձեր ճամփան է իմ տունը հիմա։ Մենակությունն է իմ սերը հիմա, երկինքն աստղաբիբ վրանս հայրական, եւ քարավանն է ընկերս հիմա, եւ իմ հանգիստը, ուղի սանկայան, դու կախարդ ուղի, հավիտյան անհայտ, հավիտյան դու թող իմ նոր հայրենիք, տար ինձ իմ սիրտը հավիտյան լացող այնտեղ, ուր բնավ չեն եղել մարդիկ, մարդկանց մոտ պետք է աչալուրջ լինես, միշտ ոտքի վրա եւ սուրը ձեռքիդ, որ քեզ չլրկեն, քեզ չհոշոտեն, թե բարեկամ դու թե թշնամիդ, բարեկամներից հեռու տար դու ինձ, որոնք անկշտում մժղուկների պես հետևում են քեզ, երբ արյուն ունես, իսկ երբ ցամաքես կմոռանան քեզ։ Իմ դուր վերքերը ով կնյութեր ինձ թե չլինեին ընկեր, բարեկամ, որոնք համբույրով սիրտս բացեցին, որոնք համբույրով խայթեցին նրան։ Դուր կեղծիք ունի իրավունքի մեջ, համբույրը մարդկանց, համբույրն ընկերի, որը որսում է գաղտնիքը սրտիդ եւ դարձնում է քեզ հավիտյան գերի։ Ինչ է ընկերը եւ բարեկամը, նենք ու դրուժան, չարակամ ու վատ, իմ հոգում մեռավ սիրո մի երկինք, մի վառ արեգակ, եւ սեր եւ հավատ, բարեկամն ինչ է, լավին նախանձող, քայլին խուզարկու, բամբասող ագա, ծանոթ շները չեն հաչում վրա, ծանոթ մարդիկ են հաչում քո վրա, հողմերն անհեթեթ ջիների նման Աբուլալայի խոժոռուն դեմքին ծափ էին տալիս, ծիծաղում, ծաղրում, եւ ապարոշից քրքջում ուժգին, եւ քխանցքներից կախ էին ընկնում, եւ աչքերի մեջ Աբուլալայի շաղ էին տալիս բռերով փոշի, եւ կտրում թելը նրա խոհերին։ Եվ քարավանը ճեղքելով վստահ մրկապարը վայրագջիների, անշեղ ու անվախ ձգվում էր առաջ ողանջուններով հուզված զանգերի, ինչ է ընկերը, կրկնում էր անդում, զայրացած սրտում Աբու Մահարին, ծոցիդ մեջ սև օծ, մահիճդ պղծող, թռիր քարավան, ընկեր մտերիմ, եւ ուր որ կերթաս, այնտեղից նորեն, գնա ու գնա առանց հանգրվան, իմ բարի ճամփա, տար ինձ կորցրու, չքվիմ, տանջանքս մարդիկ չիմանան, եւ ինչ ենք թողել, ինչ կա մեր ետև, որ մեզ պատրանքով ետ կանչեն նորից, փառք, գանձ, օրենքներ եւ իշխանություն, թռիր, հեռացիր բոլորից, եւ ինչ է փառքը, այսօր քեզ մարդիկ եղջյուրներից վեր կբարձրացնեն,
Վաղը նույն մարդիկ սմբակների տակ ջմբլելու համար քեզ վայր կնետեն։ Ինչ է պատիվը, հարգանքը մարդկանց, սոսկ ոսկուց վախից հարկ է մատուցում, իսկ երբ սայթակես մոճակիդ փոշին մեծ մարդ է դառնում եւ քեզ հարվածում։ Եվ ինչ է գանձը, որով հիմարը տիրում է մարդկանց եւ հանճար եւ սեր, վիրավորների քամված արյունը, մեռելների միս որփի արցունքներ։ Ինչ է ամբողը, մեծ հիմարն է նա, ոգին հալածող եւ տարը չարի, բռնության խարիսխ եւ սուր երկսայրի եւ զայրույթի մեջ գազանվիթ խարի։ Ինչ է համայնքը, թշնամու բանակ եւ անհատն անտեղ անշղթագերի, երբ է հանդուրժել հոգու թռիչքին եւ սլացումին վսա մտքերի։ Նողկալի համայնք, հեղձուցիչ օղակ, քո լավն ու վատը ահեղ հարասան, մի անհուն մգրան, բոլորին հուզող, միահավասար եւ միանման։ Ատում եմ ավաղ եւ հայրենիքը, պերջարոտավայրը հարուստների ծոփ, որի հողնառնոտ անդուր հերկողը չորքար է կրծում իր հացի հանդեպ։ Ինչ է օրենքը, մարդկանցից օրհնած, բիրտ ուժեղների այդ սուրը դաժան, անզորի գլխին կախված հավիտյան, խեղճի խոխողող հզորին պաշտպան, եւ իրավունքը, եւ օրենքները բոլոր զայրույթով ատում եմ, ատում, գարշ իրավունքով բռնաբարում է եւ գարշ օրենքով լղկում ու մորթում։ 7 անգամ ահա ատում իշխանությունը սերունդներ լափող, անհագ վաշխարու, անկուշ ձրիակեր, պատերազմների հավերժ հերուրող, անցած դարերի, գալիք դարերի մեծ դահիճն է նա և մեծը նավազակ։ Իր անցած ուղին ոչիր ու նախճիր, սարսափներ վիժող ողակալ ողմակ, նա հրեշի պես կրծքիս է նստել, բռունցքն է ահեղ սեղմել ճակատիս։ Եվ ամեն քայլիս շղթա է զարկել, փականք է դրել լեզվիս և մտքիս։ Նա փշրում է միշտ մեր ուսերը վար, ամենուր հասնում ճզմում է մարդուն, և իրավունքի դաժան անունով բյուր կարապներից բուրգեր է կերտում։ Եվ ամեն ինչ է իշխանությունը, իրավունք, օրենք և արդարություն, նա ինքն է խիղճը և չարն ու բարին, իսկ դու գերեզման, դու ոչնչություն։ Եվ նզովում եմ իշխանությունը հազարաճիրան մոլի բորենին, իր ամեն քայլը արյունի հնձան, ուր տրորում է ծերին մանուկին։ Ապիկար մարդիկ, ստրուկ ու վախկոտ, ով տվեց սուրը նմանից ձեռքին, ով տվեց նրան վրեժի իրավունք, իշխել խոխողել իր նմաններին, տար ինձ քարավան, իժերին հանձնիր, թաղիր հեքսիրտս ավազների տակ, տար ինձ, ազատիր իշխանությունից, ազատիր նրա հովանուց վայրակ։ Խոր կայծակները հրեղեն սրով ծվատում էին վաշտերն ամպերի և արշավասույր փշրում էին ճերմակ բաշերին հեռու լեռների և մրրիկները մռնչում էին արմավն ու նոճին շաչում շարաչում և քարավանը կամուրջ քանդելով և քարապտրոպ վազում էր թռչում զենք հազենք փշրում ամպերով ծածկելով ճամփեն ասես փախչում էր չար իշխանության քինոտ բռունցքից, որ չհասնի իրեն։ Եվ միջօրեի բար կարևի տակ խիստ բուրում էին նարճիս ու ծոթոր, և քարավանը փոշում է չկորած, քայլում էր դանդաղ, հոգնած քրտնաթոր։ Թռիր քարավան, խորշակ ու մրիկ, ճեղքելով մտիր ավազի ծոցը, այսպես էր խոսում զայրացած սրտում Աբու Մահարին, մեծ բանաստեղծը։ Թող անապատի բոց հողն իմ դեմ գա, ավազի վրայից հետքերս ջնջե, որ մարդը երբեք տեղս չգտնի, իմ շնչած օդը մարդը չշնչե։ Տեսնում եմ ահա շեկարյուծներին, դեղին շեղջերից աչքիս են նայում, տեսնում եմ նրանց, որոնց ոսկեղեն բաշերից հողմը կայծեր է պոկում, արիք կանչում եմ, ես փախչողը չեմ, արիք լափեցեք սիրտս վիրավոր, ես ետ չեմ դառնա մարդու մոտ երբեք, դուռը չեմ բախի մարդուն ենգավոր։ Մարդիկ ինչ են որ, դիմակված դևեր, ժանիքներ ունեն, անտես ճիրաններ, սմբակներ ունեն և որոճող են, և նրանց լեզուն թունավոր սուսեր։ Եվ ով են մարդիկ, աղվեսների հոտ, եսամոլ անհուն, ուրացող, մատնիչ, անկումիտ ուրախ, արյուններ լակող,
գազան մանկասպան եւ դահիճ, աղքատության մեջ քծնի վաճառվող, թշվառության մեջ վախկոտ դավաճան, հարստության մեջ լկտի չարախինդ եւ վրիշարու եւ ամբարտավան։ Զոհվում է լավը վատերի համար եւ վատն ու չարը լլկում են տանջում մի բուռ լավերին այս վատ աշխարհում եւ կյանքի արտում որոմն է աճում։ Նզովում եմ ձեզ հեռավոր մարդիկ, ձեր չարն ու բարին, կրոնները ձեր, որոնք միմիայն շղթա են կռում եւ ստրկության կոփում զնդաններ, ապիրատ աշխարհ, ուր հզոր ոսկին դարձնում է գողին ազնիվ բարեհույս, ապուշին հանճար, վախկոտին քտրիչ, տգեղին չքնաղ եւ օրնիկին կույս։ Մարդկային աշխարհ, արյան դաղանիկ, ուր թույլն անցավոր եւ հզորն արդար, ուր մարդը տխեղծ ինչ որ անում է այս գարշ աշխարհում սոսկ նյութի համար, սոսկ շահի համար շահին միշտ գերի, աստվածացնող թաթը եղեռնի, ահա մարդը միշտ պատկերն Աստծու, սակայն իրապես վիժվածք շեյթանի, համրելով մեկ-մեկ անթիվ քայլերը իմ քարավանի, իմ անծայր ճամփում, անթիվ քայլերը չեն հասնում չափին, մի օրում գործած հանցանքին մարդում։ Ասում եմ ահա եւ արևելքին, հյուսիս հարավին եւ արևմուտքին, որոնց հողմերը իրար հետ ներհակ, լսում են մեկտեղ արդարին խոսքին։ Տարեք, տարփողեք խոսքս հրեղեն, որ ծովերից սով աշխարհներ լսեն, թե ավելի վատ, ավելի զազիր, քան մարդը դաժան, այդ մարդն է նորեն։ Այնքան ժամանակ, որքան աստղերը անշեջ թարթում են դուռ անապատին, եւ գալարվում են շեղջերն ավազի, շչում ու ճչում նման օձերին։ Փախիր քարավան, այդ պոռնկության լպիրշ ու ապշիր ցոփ խնջույքներից, կեղծի կեղեքման հրապարակներից եւ վաճառքի պիղծ շուկաներից։ Փախիր համայնքից, վրեժից փախիր, մարդկանց արյունոտ արդարությունից, փախիր կնոջից, սիրուց, ընկերից, շնչահեղձ փախիր մարդու ստվերից։ Գնա քարավան, ներբանների տակ տրորիր, կոխիր, օրենք, իրավունք եւ ուղիներիդ փոշի ողծածկիր, թե չարն ու բարին, թե իշխանություն։ Եվ թող հոշոտեն ինձ վագրու առյուծ, ոցոտ հողմերը շատ չեն ինձ վրա, եւ այսպես մինչև օրերից վերջը, քարավանս անդարձ գնա ու գնա։ Իրենց աղեղի պարանոցները ուղտերը լարած նետերի նման, զիլվազում էին իրենց հետքից թողնելով փոշու անծայր քարավան։ Զիլվազում էին խանձված դաշտերով դեպի անհայտը, դեպի հեռաստան, սքողում էին հողի թուղպերով, անձիվ դաշտերը, ավան ու ոստան։ Կարծես վախեցած փախչում էր արագ, առանց հանգրվան, Աբու Մահարի, կարծես օրենքը, կինն ու համայնքը, նրան կրնկող հետևում էին։ Եվ քարավանը զրնգ-զրընթաց առանց նայելու անցնում էր անդարձ, բուրգերի տակով մեծ քաղաքների, հացի ու կրքիր ժխորով լցված։ Վազում էր հապճեպ, անգիտության մեջ, դարեր քարացած գյուղերի մոտով, վազում էր սուզվում հեռուների մեջ, ոսկեհոս աստղիր անզուսպ կարոտով։ Քարավան հեստոտ օրեր գիշերներ լափում էր ուղին ոլոր ու մոլոր, եւ խռով հոգով Աբու Մահարի խորում էր ցասկոտ, ճակատը խորոր։ Խոր քարավանը նրա խոհերի բազեների պես ծեծված մրկով սլանում էին խռիվ ու ցրիվ, մի լույս հանգրվան գտնելու հետքով։ Եվ լալիս էր նա առանց արցունքի, եւ նրա վիշտը նման անհունի, ինչպես իր ուղին, որ գալարվում է, անծայր օձի պես, եւ վախճան չունի։ Եվ հետ չէր նայում անցած ճամփեքին, եւ չէր ափսոսում թողած անցածին։ Ողջույն չէր վերցնում, ողջույն չէր տալիս եկող ու անցնող քարավաններին։ Եվ քարավանը Աբու Լալայի Արաբստանի մեծ անապատի դարպասների մոտ ծունկ իջավ հոգնած։ Հորիզոնները հրդեհվում էին իրենց ամայի ազատ ափերում, մութն հավաքում էր քղանց քթավշյա, բոցերով բոսոր երկինքն էր ծփում։ Եվ Աբու Լալան նստեց մենավոր, հագինչաժայռին գլուխը հենած, հայացքը սուզած ջութական հեռուն եւ հաշտ ու պայծառ, հոգին անդորած։ Օ, ինչ ազատ եմ, անպարփակ ազատ, միթե կարող է այս մեծ Սահարան պարուրել, գրկել իր ծիրարի մեջ ազատությունս, անհուն, անսահման, ոչ մի մարդկային աչքինց չի տեսնի, չի հասնի ոչ մի մարդկային բազուկ, ով ազատություն,
դու դրախտային չքնաղ վարդերի լուսեղային բուրմունք, քո պերճ վարդերով դու պսակիր ինձ, վարիր իմ հոգում ջահեր թուր հրան, ով ազատություն, դու դրախտային լույս բլբուլների անմահ ալկորան։ Չքնաղ արապար, դու իմաստության ոսկեղեն աշխար, հազար ողջույն քեզ, անարատ բադիե, ուր մարդը մարդուն չի լլկել բնավ, հարորյան լինես, տարածվիր անծիր փռիր ավազիտ դեղին ծովեր ազգերի վրա, ծածկիր ողջ մարդկանց, քյոշք ու խրճիթներ, գյուղ ու շահաստան, շուկա ու կլա, վիշապ հողմիտ հետ ազատությունը թող գահակալ է աշխարը հանուր, և ոսկև արևը սեմ արևը, ազատություն աշխարհացփյուր, հազար ու հազար հրաշալիքներով և հրաբորվող հրապույրներով, շեմս արևն ելավ, շքեղ, դուսավար, վարդի սնդուսի բյուր պարույրներով, և վեհ արևի ջահերի ներքո փռվեց տարածվեց ծիրն անապատի, վարվար հուրհրած ինչպես տիտանյան հսկա արուծիմ ոսկևար մորթի, սալամ քեզ արև, շուքր բյուրաբյուր, դու աստծուց հզոր, դու կյանքի աղբյուր, դու իմ անմահ մայր, մայրական դու գիրք, դու միակ բարի, դու միակ սուրբ։ Տիեզերական դու բաժական, ոսկի արբեցման և երանության, դու հրճվանքի, հրապույրների, հրեղեն գինու դու անհունով կյան, տիեզերական հազարահանդես, դու մեծ խրախճանք, բարի արեգակ, ահա իմ հոգին, մի ծարավ բողբոջ, թափիր նրա մեջ գինի տանապակ, քո երջանկությամբ, քո իմաստությամբ, քո հավերժությամբ հարբեցրու ինձ, տուր ինձ անցյալի անզարդ մոռացում, լույս անորսներում քո բուրունալից, հարբեցրու ինձ, քո անմահ գինով հարբեցրու ինձ, մորանամ մարդուն, սուտն ու մռայլը, մորանամ հավերժ չարիքն ու թախից, քո վսեմությամբ հարբեցրու ինձ լույս հիացմունքով, խավարների դեմ անհաղթախոյան, գարունների հիմար, ուրախության ծով, դու միակ բարի, դու միակ իմ սեր, դու միակ սուրբ մայրական դու գիրք, դու հավետ գթով, մահը խորտակով, դու գերահրաշ միակ գեղեցիկ, ես սիրում եմ քեզ, հրակոծ սիրով կիզիր, խոցիր ինձ, և ոսկեճաճանչ վարսերդ շքեղ փռիր ինձ վրա, և գուրգուրիր ինձ։ Եվ արյունոտիր իմ շրթունքները համբույրիդ խայթով քո հրդեհակեզ, երջանկասպյուր քո լույս գիրկը բաց, ես սիրաբորբոք թռչում եմ դեպ քեզ, և թող խլանան իմ ականջները, աղմուկն աշխարհի չլսեմ հավետ կուրանամ աշխարհի համար մարդկանց տեսնելու, այլ չնայեմ ետ, դեպի արևը դարեր ու դարեր թռիր, սլացիր, ազնիվ քարավան, նրա լուսեղեն բոցեղեն գրկում, որ արևանամ ու հավերժանամ, օ իմ մայր արև, քո ոսկե փրփուր ծիրանից շքեղ ձգիր ուսերիս, որ ես հաղթական լույս փառքերիդ մեջ սրարված սուրամ դեպի քեզ, դու աստծուց հզոր, դու միակ իմ սեր, դու միակ իմ մայր, մայրական դու գիրք, դու միայն բարի, դու միայն սուրբ դու գերահրաշ, միակ գեղեցիկ։ Եվ ուխտերն իբրև ոսկե մակույկներ, հուրալիքները ծովանապատում, ճեղքելով արագ սլանում էին դեպի բոցավառ լուսավառ հեռում, և ոչ մի սամում հրաշունչ թևով չէր կարող հասնել նրանց արշավին, նրանց թռիչքին չէր կարող հասնել սլաց քնետի վայրի բեդվինի, Ուհադիններից զովսյուքն էր բերում վար քասիդներ այրող կարոտի, դայլայլում էին կատաղ գյուրները երազներն իրենց